Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հայ հասարակությունը նախորդային վերջին հրաժեշտն է տվել լոռացի բանաստեղծ Հրաչյա Սարուխանին, առանց ավելորդ խոսքերի Անի Հարությունյանի տեսանյութը։ Վանաձորի Աբելյանի անվան թատրոնում վերջին հրաժեշտը տվեցին թարգմանիչ բանաստեղծ Հրաչյա Սարուխանին։ Թատրոնը մարդաշատ էր, ընկերներ, հարազատներ, գրչակից ընկերներ եւ պարզապես նրա արվեստի սիրահարներ։ Բանաստեղծական աշխարհի մշակն ու արքան, մարդ ով գիտեր բարի արժեքը, զարմանալի ինքնատիպ, տաղանդավոր եւ միևնույն ժամանակ համեստ։ Հրաչյա Սարուխանի պոեզիայի պատկերները, երանգներն ու մտքի թրիչքը չնկատել ու չգնահատել չի լինի։ Հրաչ Սարուխանը ճիշտ ճանապարհի ուղևոր էր, ճիշտ ճանապարհի բանաստեղծ էր, եւ այսօր կորուստի հետ մեկտեղ կորուստի համար սկում ենք, ցավում ենք, բայց նաեւ ներքին մի հպարտություն է պարուրում մարդու, երբ տեսնում ես, որ նրա հիշատակը ահա այսքան ամբողջ քաղաքով մեկ, ամբողջ ժողովրդով մեկ հարգում են։ Բարի հիշատակ, սիրելի Հրաչ։ Այն հարգանքն ու ակնածանքը, որ ինքը ուներ բարի նկատմամբ, հիմա այդ բարերը այսօրվանից եւ հավերժության մեջ վերադարձնելու են իրեն արժանին։ Մենք կորցրինք մեր լավ ընկերոջը, հրաշալի մարդու, մենք կորցրինք մեր գրողական ընտանիքի նահապետներից, եւ միակ մխիթարությունը, որ նրա բանաստեղծությունները մեզ հետ կապրեն եւ մեզնից հետո կապրեն։ Լոռացի Հրաչյա Սարուխանը գրում էր յուրաքանչյուրի եւ ամենքի ցավի մասին, այնպես ասես իրենն էր այդ ցավը։ Լոռացին եւ հայը դեռ երկար պիտի խոնարհվի նրա հիշատակի առջեւ։ Բանաստեղծ ու կոչումներ եւ պարգեւներ պետք չէին։ Նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար, սակայն քիչ չեն նաեւ գնահատականները։ Հրաչյա Սարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգեւատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամ էր, արժանացել է Լոռվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Մենք գործեցինք որպես ոչ միայն որպես բանաստեղծ, որպես լավ ընկեր, որպես արվեստի վաստակավոր գործիչ։ Մեր հայ ազգային գրականությունը մեծ կորուստ գրեց, կարծում եմ Հրաչյա Սարուխանը ստեղծեց ոչ միայն ազգային, նաև համամարդկային արժեքներ։ Ամենակարևորը այն պոետներից է, ով թողեց ճշմարիտ մնայուն արժեքներ։ Այդքան ազդեցիկ քրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ, բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Եվ որքան էլ հավերժ է Հրաչյա Սարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը։ Որքան բան չգրեց քրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Աչքերս բներ են ցավերի, լուսինը կարմիր է բարձրանում, երազս օրորվող նավերից ընկնում է ու ցավից կարծրանում, երեք դու ավելին ուզեցիր, չունեի, տխուր էր թերևս, երազում մազերս խուզեցին, հոգնած են, հոգնած են թևերս։ Գնացիր, ձանձրույթի վտարից մի թռչուն վանդակում մեռել էր, մի կին էր մահացել վթարից, ու հիմա երկուսն էլ բարեր են։ Կանաչ է ծառերի արյունը, էլ երբեք մենք իրար չենք շոյի, ափսոս է, ափսոս է գարունը, զռում է իշուկը սանչոյի։ Մենք հուդա թե Հիսուս ենք եղել ստվերում տիրամոր արգանդի, լճապին լույսեր կան ու եղեք, ժանգոտ է օրերի գերանդին։ Տխուր է թերևս ու ծանր, առաջին ու վերջին նվերը, ընդունիր կարոտիս վախճանը, հոգնած են, հոգնած են թևերս։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Լոռացիները շարունակում են սատարկանգնել Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում մարտնչող զինվորին, կամավորին ու բնակավայրը լքած ընտանիքներին։ Այսօր Վանաձորի հերթական օգնությունն է ուղարկվել Արցախ։ Հայրենիքը մենք ենք,
Հայրենիքը մեզանից յուրաքանչյուրն է, հայրենիքը սահմանին կանգնած այն զինվորն է, որը գիտակցելով, որ թիկունքում իր մայրը, քույրն ու տատիկն են, սեփական կյանքի գնով պահում է իրեն վստահված մի կտոր հողը։ Հայրենիքը այն պատանին է, որը վաղը պիտի զինվորագրվի, բայց այսօր արդեն արյան կանչով ու համար վստահությամբ պատրաստ է դուրս գալ թշնամու դեմ։ Հայրենիքը այն աղջիկներն են, ովքեր փնտրում են մեծ ու փոքր առիթներ, որպեսզի սահմանին կանգնած իրենց սիրելիներին ասեն, որ վերջիններս մենակ չեն։ Հայի ուժը անհաղթահարելի միասնության մեջ է։ Այս գիտակցությամբ լորեցի երիտասարդները լցվել են մարզի օգնությունը ժամ առաջ սահման հասցնելու գործին։ Կյանքի ու մահվան հետ կռիվ տվող երիտասարդ զինվորն ու փորձառու կամավորը պետք է մի բան ու վստահ լինեն, մեծ թե փոքր, տղա թե աղջիկ, թիկունքում ամեն բան անում են, որպեսզի հայ սահմանապահն իրեն պաշտպանված զգա։ Մեծ հորդորը խնդրանքն է, իրենք իրենց առողջ բանաչալ ուժ լինեն, որպեսզի մեր երկիրը խաղաղությունը, որ ապահովված է, իրենք լավ իմանան մի բան, որ մենք ամեն օր շատ լավ ենք գնահատում մեր ամեն մի վայրկյան խաղաղությունը, ուղղակի հստակորեն ենք գնահատում ենք սա, որ ամեն մեկի աչքերից արդյունքները հոսում են բանի համար, որ մենք արդեն զոհեր ունենք, որ յուրաքանչյուր մեկը այսօր արդյունքով է մտնում եկեղեցի իր մոմը վառելու, հուսալով ու խնդրելով արդյունքը, ինչ լավ է, որ մենք զինվոր ունենք, որ այսօր ինքը իր խաղաղությամբ իր զավակին դպրոց ուղարկեն, այս ամենը մի մեծ գնահատանք է։ Մեր մաղթանքի խոսքն ենք հղում նրանց, ցանկանալով նրանց շուտապույտ վերադարձ և մեր սահմաններին խաղաղություն։ Ապրիլի սկզբից Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում Ադրբեջանը աննախադեպ լայնածավալ մարտական գործողություններ է սկսել։ Հաշվի առնելով այդ լարվածությունը, հանրապետության բոլոր մարզերի բնակիչները պատրաստակամություն հայտնեցին առաջին անհրաժեշտության պարագաներ հավաքագրել և ուղարկել Արցախ։ Լոռու մարզում ստեղծվեց Լոռի Արցախ մարզային հանձնախումբը, որի միջոցով մարզի բոլոր համայնքներում հավաքագրված օգնությունը, սննդամթերքը, դեղորայքը, հիգենայի պարագաներն ու հագուստը կենտրոնացվում է մեկ վայրում և փոխադրվում Ղարաբաղ։ Երրորդ անգամն է, որ բեռնատարները ուղարկում ենք դեպի Արցախ, և այս ակցիան դեռևս շարունակական է, որովհետև մենք դեռ կշարունակվի այնքան ժամանակ, որքան դեռ Արցախը կունենա կարիքը մեր թիկունքի, և դեռ քանի դեռ բնակիչները, մեր երիտասարդները և ժողովուրդը կբերեն այն հասանելիքը, ինչ որ անհրաժեշտ է սահմանին։ Ընդհանուր առմամբ ասեմ, հավաքվել է տարբեր և ուղարկել ենք և դեռ ուղարկելու ենք տարբեր տեսակի, ուրեմն սննդամթերք, դեղորայք, առաջի անհրաժեշտության տարբեր պարագաներ, նաև Լոռի Արցախ հանձնախմբի շրջանակներում հավաքվել է շուրջ 50 միլիոն դրամ, սա իհարկե միայն այս հանձնախմբի շրջանակներում, կան կազմակերպություններ, որոնք ուղիղ փոխանցումներ են կատարել Արցախ, և ասեմ, որ դեռ այս պահի դրությամբ հանգանակությունները շարունակվում են։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Իսկ մինչ օրս մարզից որքան աջակցություն է հավաքվել սահմանամերձ շրջաններ ուղարկելու համար, Վաչե Մատենյանն է ամփոփել տվյալները։ Ապրիլի սկզբից սկսած Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում Ադրբեջանը աննախադեպ լայնածավալ մարտական գործողություններ էր սկսել։ Հաշվի առնելով այդ լարվածությունը, հանրապետության բոլոր մարզերի բնակիչները պատրաստակամություն հայտնեցին առաջին անհրաժեշտության պարագաներ հավաքագրել և ուղարկել Արցախ։ Լոռու մարզում ստեղծվեց Լոռի Արցախ մարզային հանձնախումբը, որի միջոցով մարզի բոլոր համայնքներում հավաքագրված օգնությունը կենտրոնացվում է մեկ վայրում և փոխադրվում Ղարաբաղ։ Մինչ հանձնախմբի ստեղծվելը մարզկենտրոնում ակտիվ երիտասարդների նախաձեռնությամբ Վանաձորի հայքի հրապարակում, Արցախ բուրակում և վանաձորցիները և հարակից գյուղերի բնակիչները ակտիվորեն մասնակցում էին հավաքին իրենց հնարավորությունների սահմանում, հագուստ, հիգենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն, պարզացված սննդամթերք, հացրավենիք և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Սահմանապահ զինվորների համար սննդամթերք է հավաքել նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզի մասնաճյուղը։ Իսկ ահա Լոռի Արցախ հանձնախմբի շրջանակներում Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճ, Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքներից անհրաժեշտ պարագաներ և սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունը իրականացվում է Լոռու մարզպետարանի և Գուգարաց թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչնչի կարիք, մեր եղբայրները ոչնչի կարիք չունենան, և հավաստիացնում եմ ձեզ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաև սահմանում մեր զինվորի կողքին ու սուսի տված մարտնչել թշնամուդ է։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք և քաջալերում ենք նրանց ուժ և փառք մեր սահմանները իրենց
ուժով պահելու համար։ Սահմանապահ զինվորների համար սրունդ հավաքագրվեց նաև Ստեփանավանում։ Ստեփանավանի եկապակ կամավորական միության նախագահը նշեց, որ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի հայագիտ համայնքների համայնքապետերի և մի խումբ մարդկանց աջակցությամբ կազմակերպվել էր սննդի հավաք, իր մեջ ներառելով հագուստ, հիգենայի պարագաներ, երկար պապանվող սննդամթերք և այլ անհրաժեշտ պարագաներ։ Սնունդով բեռնված մեքենան արդեն ուղևորվել է ուրեմն դեպի Արցախ։ Տաշիր քաղաքի բնակիչները եւս անմասն չմնացին այս նախաձեռնությունից։ Տաշիրում ստեղծվեց Տաշիր Լոռի Արցախ մասնաճյուղը, որտեղ հավաքագրվում էին տաշիրցիների օգնությունը եւ ուղարկվում Արցախ։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանը նշեց, որ քաղաքապետարանը կատարել է որոշակի կազմակերպչական աշխատանքներ սննդի հավաքագրման համար, իսկ տաշիրցիները ակտիվորեն մասնակցել են հավաքին։ Տաշիր Լոռի Արցախ հանձնախմբի առաջին մեքենան՝ լի հագուստով, սննդամթերքով, կասարվենիքով եւ այլ անհրաժեշտ պարագաներով մեկնեց Մարտակերտ։ Ցանկությունը շատ է, մարդկանց հոսքը բավականին մեծ է, մարդիկ պատրաստական են։ Հիմա մենք երևակա այսօր առաջինը կուղարկենք, դրանից հետո եթե պետք լինի, եւս մեկ անգամ մեկ մեքենա կուղարկենք Արցախ։ Նախաձեռնության շրջանակներում Ալավերդիում եւս առաջին անհրաժեշտության պարագաներ, սննդամթերք հավաքվեց եւ ուղարկվեց Ղարաբաղ։ Ալավերդուց Արցախին այս կարգախոսով բազմաթիվ ալավերդիներ իրենց հնարավորությունների սահմաններում օգնություն ցուցաբերեցին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանում կանգնած հայ զինվորին։ Նախաձեռնությունը հիմնականում ժողովրդի կողմից է եղել, քաղաքապետարանը կոորդինացնում է այդ աշխատանքները։ Առաջնագծում կանգնած ամբարձ զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ էին թողնում արքայի վրա։ Մենք ձեր կողքին ենք հայ զինվորներ, բարի ծառայություն հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք քաջ զինվորներ, փառք քեզ հայ զինվոր։ Հաշեմ Մատինյան, Մոլորակ։ Վանաձորի ավականին որոշում է կայացրել համայնքի բյուջեում փոփոխություններ մտցնելու կապակցությամբ որոշման համաձայն 3 միլիոն դրամ կհատկացվի Լոռի Արցախ մարդասիրական հիմնադրամին։ Աջակցությունը նախատեսվել վերջին օրերին հրաձգությունների հետևանքով զոհված վանաձորցիների ընտանիքներին ևս։ Վանաձորի քաղաքապետարանում ապրիլի 7-ին տեղի ունեցավ ավականու արտահերտ նիստ, որի օրակարգում ընդգրկված էր մեկ հարց՝ համայնքի բյուջեի ծախսային մասում կատարել փոփոխություն 3 միլիոն դրամի չափով։ Դրամական միջոցները ևս պետք է ուղվեին սահմանամերձ շրջաններին։ Մինչ ավականու նիստի օրակարգին անցնելը ներկաները 1 րոպե լռությամբ արգեցին ապրիլի 1-ից 5-ը Լեռնային Ղարաբաղի շփման գծում զոհված հայ սպաների և զինվորների հիշատակը։ Վանաձորի ավականին միաձայն որոշեց համայնքի բյուջեից 3 միլիոն դրամը հատկացնել Լոռի Արցախ մարտասիրական հիմնադրամին։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի առաջարկությամբ ավականին նաև միաձայն որոշեց վանաձորցի յուրաքանչյուր զոհված զինծառայողի ընտանիքի համայնքի բյուջեից հատկացնել 250,000 դրամ։ Հավելենք նաև, որ ավականու անդամներն իրենց անձնական միջոցների ցանկանակել են 300,000 դրամ, իսկ վանաձորի քաղաքապետը հիմնադրամին կփոխանցի իր 1 ամսվա աշխատավարձը։ Նույն օրը վանաձորի քաղաքապետի եւ աշխատակազմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ վանաձորի քաղաքապետ տարանի աշխատակիցների և համայնքային ենթակայության հիմնարկ ձեռներկությունների կոլեկտիվների ընդլայնված ժողովը։ Ուր աշխատակիցները միահամուր որոշեցին հնարավորինս կարճ ժամկետում դրամական և նյութական օգնություն ցուցաբերել Արցախի մեր հայրենակիցներին։ Գնանկում և գնաճ Հայաստանում, թե որ մթերքներն են թանկացել, որոնք էժանացել, պարզալեին գործընկերը շուկայի վիճակագրական պատկերը հաջորդիվ։ 2016 թվականի մարտին փետրվարի համեմատ սպառողական շուկայում արձանագրվել է 0.3% գնանկում։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի ազգային վիճակագրական ծառայությունը։ 2016 թվականի մարտին փետրվարի համեմատ հանրապետությունում արձանագրվել է պարենային ապրանքների 0.5% գնանկում, ինչի վրա իր արմինչական ազդեցությունն է թողել բանջարեղենի և կարտոֆիլի, ձվի, ձկնամթերքի, մրգի գնանկումը։ Դիտարկվող պարենային 13 ապրանքախմբերի ծինում նշված ժամանակահատվածում գրանցվել է 1.2% գնանկում, իսկ 4-ում 0.2-ից 1% գնաճ։ Ինչպես տեղեկացնում է ազգային վիճակագրական ծառայությունը, բանջարեղենի և կարտոֆիլի ապրանքախմբում 2016 թվականի մարտին 2015 թվականի մարտի համեմատ արձանագրվել է 1%, իսկ 2016 թվականի փետրվարի համեմատ 1.7% գնանկում։ Վերջինս հիմնականում պայմանավորված է կանաչ սոխի, կաղամբի, խառը կանաչեղենի, գլուխ սոխի, կարտոֆիլի գնանկումով։ 2016 թվականի մարտին փետրվարի համեմատ նվազել է նաև գազարի և սմբուկի գինը։ Միաժամանակ հանրապետությունում գնացվել է սխտորի, լոլիկի, ունգի կանաչ պղպեղի գնաճ։ Մրգի ապրանքախմբում 2016 թվականի մարտին 2015 թվականի մարտի համեմատ արձանագրվել է 23%, իսկ 2016 թվականի փետրվարի համեմատ 5% գնանկում։
16 թվականի մարտին փետրվարի համեմատ նվազել է խաղողի եւ խնձորի գինը։ Միաժամանակ հանրապետությունում գրանցվել է ընկույզի միջուկի, կիտրոնի, նարինջի, չորացած մրգերի, մանդարինի, տանձի, արքայանարնջի եւ նռան գնաճ։ Մսամթերքի ապրանքախմբում էլ այս տարվա մարտին 2015 թվականի մարտի համեմատ գրանցվել է 5.7%, իսկ 2016 թվականի փետրվարի համեմատ 0.4% գնանկում։ Ազգային վիճակագրական ծառայության փոխանցմամբ 16 թվականի մարտին փետրվարի համեմատ նվազել է խոզի մսի եւ այլ մսեղենի գինը, բարձր տեսակի ապխտած երշիկը, տավարի միսը, տավարի փապկամիսը։ Միաժամանակ հանրապետությունում գրանցվել է հավի բդի եւ փած երշիկի, նրբերշիկի, ոչխարի մսի, թշնամսի գնաճ։ Պաշամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանն էինք առանձնացրել օրվա լրահոսից, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։